Այս ինչ անում ստեղ։ Չհասկացա։ Էլի դու։ Էս ինչ կա այս ժամին։ Տուն եմ գնում, այ քեզ բան։ Սպասի լը։ Այս ժամին ինչի ես մենակ տուն գնում։ Բա ում հետ գնամ։ Սխալ հասկացար ասածս։ Ոչ թե ում հետ գնաս, այլ որ ժամին գնաս։ Որ ժամին որ վերջացրել եմ, այդ ժամին էլ տուն եմ գնում։ Ինչ ես ուզում ինձանից։ Ես։ Ես ուզում եմ դու որպես օջախի աղջիկ ուլավի տանես, որ ժամն ա քո համար ուդոբնի, որը չէ։ Լսի, որ սենց ես խոսում։ Գլուխս սկսում ա ցավել։ Չեմ հասկանում, դու ռուսական թեքումով դպրոց ես գնացել թե ինչ։ Էլի սխալ մեկնաբանեցիր ասածս։ Կարող ա նրանից է, որ դու սխալ ես անում, որ ինձ ինչ-որ բան ես ասում։ Հիմա կարամ գնամ։ Այսօր շատ սիրուն էիր նվագում։ Հա՞։ Հավանեցի՞ր։ Հա, բայց կարաս մի անգամ էլ նվագես իմ համար։ Թույլ ես տալի, թե հարցնում ես։ Արա դե քո հետ խոսալ չի լինում, էլի։ Չգիտեմ ինչ ասեմ, որ գրուզի չանես։ Դե եթե հարցնում ես։ Հա, հարցնում եմ։ Կարամ նվագեմ, բայց չգիտեմ երբ։ Հա։ Դե ուրեմն արի քեզ տուն ճանապարհեմ։ Պետք չէ, ես արդեն հասել եմ։ Լավ։ Գլուխս ցաված։ Մի բան այն չի ստե։ Այսօր ուժը երկրորդ մարդու գլուխն է ցավում իմ խոսալուց։ Պետք է վերանայել։ Դե ես պրոստը տակ բաներ չեմ ասում по жизни։ Հիմա եկել ես, որ նվագեմ լսես։ Եկել եմ աբասնավատ անես երեկվա ելույթդ։ Իմ կարծիքով, քեզ սկզբից պետք է քո խոսքի վրա մի քիչ աշխատես։ Այդքան էլ հավես չի։ Իսկ երեկվանը ելույթ չէր, կարծիք էր։ Էս է ելույթը։ Ուշադիր լսի։ Հեն այս անգամ էլ հետս մասնագետ եմ բերել, որ նայ լավն ա թե չէ։ Ստեղծված իրավիճակը փոքր-ինչ կուրիոզային ա, բայց ես ու այս երաժշտությունը, այո, մենք երկար ժամանակ արդեն փնտրում ենք իդեալական գործիք։ Բախի ոչ մի բան չես առնում։ Քո գործը չի։ Ախպեր, էս որ սարքիր մասնագետ, հիմա էլ իմ գործը չի։ Հա, քո գործը չի։ Purchase your tracks today. Հասարակ, բիթ հասարակ, առհասարակ, ուրիշ ռեփ, ուրիշ